Måske kunne man med det selv også have dumt, Juna. Så sænk kreis. Og nyan, det med Jesus Kristus. Amen. Hejde med, hvor her gik sig sur, bjerg i ti anunko. Jeg er se arkajutunko, jeg er ti gang på vores bes. Her gik sig ved gri. Es hats mir hanabazur, nur mes aysur. Եվ թողում ես պարտիս մեր, որպես եւ մեկ թողում մերոնց պարտաբանած, եւ մի դան իրս մեզ ի փորձություն, այդ փրկյաս մեզի չարեն, զիքոյը արքայություն եւ զորություն եւ փառք Աբիդյանս Աբիդենից ամեն, ըս գործս ձեռած մերոց ուղիղ արայի մեզ տեր, եւ ըս գործս ձեռած մերոց հաջողիա մեզ ամեն։ Սիրելիներ, ուրեմն քանի որ այսօր առաջի օրն է, որ մենք Աստվածաշնչի սերդողության այս դասընթացները պիտի անենք, կամ սերդողությունները պիտի անցկացնենք, ես մի խնդրանք ունեմ ձեզ, քանի որ բոլորը դեր բանը Աստվածաշնչ ունեք, իմ խնդրանքն է, որպեսզի սերդողության օրերին Աստվածաշնչը բերեք ձեզ հետ, և եթե ունեք փոքրիկ, այսպես ասած, Պետրակներ, որոնց մեջ կարող եք այստեղ հնչած բաները արձանագրել կամ սղագրել, որպեսզի ուղղակի չկորչի ու գնա, ուրեմն բերեք նաև դա, որպեսզի երբ որ 28 կիրակիներ հետո, օրինակի համար, ապրենք Աստված կամենահասնենք այդ օրերին, մենք տեսնենք, թե ինչ ենք մենք այս 28 շաբաթ օրերի ընթացքում սովորել, այսինքն ամբողջ Մատթեոսի ավետարանը. Յուրաքանչյուր շաբաթով մեկ գլուխ պիտի սերդենք, մեկ գլուխի բացատրություն պիտի տեսնենք ըստ եկեղեցու հայրենի, թե ինչ է։ Այսօր ուրեմն սկսում ենք Մատթեոսի ավետարանը։ Մատթեոսի ավետարանը նոր կտակարանի ավետարանների մեջ առաջին գիրքն է։ Եթե այսօր նայենք վերև մեր ուրեմն եկեղեցու սրբապատկերներին, տեսեք, ուրեմն 4 ավետարանիչներն են, որ պատկերված են, և իրենց կողքին պիտի տեսնեք նաև, օրինակի համար, Մարկոս ավետարանիչի կողքին առյուծը, Ուգաս ավետարանիչի կողքը եզը պատկերված, Հովանես ավետարանիչի մոտը պիտի տեսնեք արձիվը, և Մատթեոս ավետարանիչի մոտը պիտի տեսնեք պատկերված մարդ կամ հրեշտակ։ Ուրեմն ինչու մարդ? Սրանք սիմվոլներն են ավետարանների եւ 4-ը, որ պատկերված են կենթանակերպերը։ Դրանք սիմվոլներն են ավետարանների, եւ դրանք տրվել են այն դրամաբանությունից ելնելով այս ավետարանների, ինչի մասին, որ հատկապես ավետարանների մեջ խոսվել է, օրինակ, եթե Ղուկասի ավետարանն եք կարդում, այնտեղ տեսնում եք, որ Հիսուսը ներկայացում է իբրև զոհ, որ եկել է մեր փրկության համար նահատակվելու, զոհվելու։ Մարկոսի ավետարանի մեջ տեսնում ենք միանգամից Մարկոսը քաջությամբ այսպես հրճակում է, որ Հիսուս Քրիստոսի Աստծո որդի լինելու մասին։ Հովանեսի ավետարանը, երբ որ կարդում են, չէ ինչպես է սկսում, իսկ սկզբանե էր բանը, և բանը Աստուծոդ էր, և Աստված բան էր, այսպես բարդ, աստվածաբանական լեզվով գրված, կարծես երկինքներում սավառնող միտք ունի Հովանես ավետարանիչը, և դրան համար արձիվն է խորհրդանիշը, իսկ Մատթեոսի ավետարանը, որը մենք պիտի ուսումնասիրենք առաջիկա այս շաբաթների ընթացքում, ներկայացված է իբրև մարդ, որովհետև Մատթեոս ավետարանիչը ցույց է տալիս, ինչպես Հիսուսը մարմնացավ, մարդացավ և ծնվեց Աբրահամի և Դավթի սերնդից։ Ուրեմն ինչ ենք կարդում։ Առաջին համարը, որ կարդում ենք նոր կտակարանի, ուրեմն առաջին ավետարանի հետևյալն է. Հիսուս Քրիստոսի Դավթի որդու, Աբրահամի որդու ծննդաբանությունը։
Ես ձեզ ասեմ, որ ընդհանրապես, երբ որ Սուրբ գրքի մեջ ծննդաբանությունների ենք հանդիպում, շատ հաճախ մագերեսային կարդացող քրիստոնյաները կամ մարդիկ, ովքեր մագերեսային են կարդում Սուրբ գիրքը, իրենք աշխատում են արագ անցնել Աբրահամը ծնեց Իսահակին եւ այլն։ Գրեթե չեն կարդում երբեւե, ոմանք էլ աշխատում են արագ կարդան, վրայից անցնեն եւ գան բուն պատմությանը։ Այսինքն, կամ եթե ուսուցում է Հիսուս Քրիստոսը, ուսուցում է կարդան, թե ինչ ասում, կամ եթե արագ է պատմությունը, դրանք կարդան, իսկ ծննդաբանությունը իրենք համարում են, այսպես ասած, ոչ օգտակար մի բան, սակայն սխալվում են նման օրինակ ձևով Սուրբ գիրքը կարդացողները, եւ այսօր մենք կտեսնենք ինչու, որովհետեւ այս ծննդաբանությունների, ազգաբանությունների մեջ թաքնված են շատ հետաքրքիր գաղտնիքներ, որ մենք կամ գիտելիքներ, որ մենք կարող ենք ստանալ։ Ուրեմն, ես որպեսի հարցումները սկզբից չհնչեցնեմ, ժամանակը ավելի խնայելու համար, ամեն անգամ որտեղ որ հարցումներ, ինչ հարցեր կարող են առաջանալ, ես կհնչեցնեմ ռետորաբար եւ դրանց պատասխանները միանգամից կտամ։ Ուրեմն առաջին բանը, որ մենք կարդում ենք, որն է Հիսուս Քրիստոսի։ Հիսուս Քրիստոսի։ Ուրեմն տրվում է Աստծո մարմնացած, մարդացած բանի անուններ, երկու անուններ։ Հիսուս, որի ծնունդով է իրեն տրված, եւ Քրիստոս, որի իր ծառայությամբ է իրեն տրված, իր մատուցած ծառայությամբ։ Ինչ է նշանակում Հիսուս։ Հիսուսը դա հունարեն արտահայտչաձևն է, մի անվան, որ հրեաները հետ գերության շրջանում, հետ գերությունը դա Հիսուս Քրիստոսի ծնունդից, ուրեմն 8-րդ դարում, այսպես ասեմ, 8-րդ դարից հետո, երբ որ Իսրայելի ժողովուրդը Բաբելոն գերվեց տար, եւ Բաբելոնում 70 տարիներ գերության մեջ մնաց եւ հետո վերադարձավ իր հողերին, իր երկիր, դա հետ գերության շրջանն է։ Ուրեմն այդ հետ գերության շրջանում Հիսուսին համարժեք հրեաները ունեին, ասում են այս անունը Եհոշուա։ Եհոշուա։ Ավելի վաղ շրջանում ինչ է նշանակում, նախ ասեմ, դա նշանակում է Աստված օգնում է կամ Աստված փրկում է։ Եհոշուա։ Աստված օգնում է կամ Աստված փրկում է։ Եվ ունեմ ավելի վաղ այս անվանաձևը այլ կերպ էր հնչում։ Ավելի վաղ գերությունից առաջ ասում են Եգոշուա կամ Եհովա։ Հիշեցնում է սուրա մեր Եհովա ասածը, չէ՞։ Ուրեմն դա նույն Հիսուս անունն է իրականության մեջ, Եհովա։ Մյուս անունը, որ մենք տեսնում ենք, դարձավ Քրիստոս։ Քրիստոսը նշանակում է օձյալ, օծված։ Այսպես էին կոչում, Քրիստոս կոչում էին, ուրեմն եբրայցիները ասում են Մեշախ, Մեշախ։ Մեշախ էր, մինչև հիմա իմիջադոց արաբները Հիսուսին ասում են Եհեսու Մեշախ։ Ուրեմն օձյալ էր կոչում, օձյալ էին կոչում, ովքեր հին կտագարանում օձյալ էին կոչում, առաջինը թագավորները, քահանաները, այսինքն առաջինը, հետո թագավորները, հետո մարգարեները, այս երեքը կոչում են, ուրեմն օձյալներ։ Բայց իբրև հատուկ անուն, Քրիստոս անունը պետք է տրվեր մեկին, ով որ այս երեք, ուրեմն թագավորական, մարգարեական եւ քահանայական ծառայությունները իր անձի մեջ կարող էր պարփակել։
Եվ դա եղավ մարմնաճալ Աստվածօրդին, որին մենք կոչում ենք Հիսուս Քրիստոս։ Ուրեմն ես ուզում եմ նաև այստեղ ուշադրություն դարձնել, ձեր միտքը ուղղել մի բանի ուշադրություն դարձնել։ Աստծո բանին չեն ասում, երբ որ մինչև մարմնանալը չեն ասում Հիսուս Քրիստոս։ Մարմնանալուց, մարդանալուց հետո է, որ ինքը կոչվում է Հիսուս Քրիստոս։ Եվ բանը մարմին եղավ, ասում է Հովհանես Առաքյալը։ Այդ դրանից հետո է, որ մենք իրեն կոչում ենք ծնունդից հետո Հիսուս Քրիստոս։ Հիմա տեսնենք, թե ինչ հարցեր կան առաջի համարի մեջ։ Առաջի համարի մեջ մեկը ասեցի, այս երկու անուններն են, որ տրվում է։ Երկրորդը տեսնում ենք, որ Հիսուսը կոչվում է Դավթի որդի և Աբրահամի որդի։ Հիմա միանգամից հարց կարող է ծագել, ինչու է ասում Դավթի որդի Մատթեոս Ավետարանիչը, և հետո ասում է Աբրահամի որդի։ Չէ՞ որ յուրաքանչյուր դեպքում, օրինակի համար, բոլորը գիտեն, որ Աբրահամի սերունդ է Դավիթը։ Ուրեմն կարելի է եւ ասել Դավթի որդի, եւ բոլորը կհասկանային, թե ինքը որ ցեղից է, որ ազգից է։ Ասեմ, որ սա շատ հետաքրքիր մի բան է, շատ ագելուն որդին է որևէ մեկը։ Այսօր գյումրեցիներն է, չէ՞, ասում են ումոնցից է սան։ Այսինքն կարևոր է, թե այս անձնավորությունը ում ցեղից է, որտեղից է գալիս իրեն լսելու համար, կամ իր հետ շփվելու, կամ ինչ-որ բանի համար։ Ուրեմն արևելքի ժողովուրդների համար էսի շատ կարևոր էր։ Հիմա ինչու ասում Դավթի որդի։ Այստեղ երկու բաներ կա, որ երեք բաներ կա, որ մենք պիտի ասենք այս համարի շուրջ։ Առաջինը այն, որ հրյաները սպասում էին Դավթի որդու։ Դավթի որդու։ Բայց հրյաները ոնց էին պատկերացնում Դավթի որդու, գիտեք։ Թագավոր էր, չէ՞։ Դավիթը այն թագավոր է եղավ, որ ճիշտ է, ուրեմն Սավուղից հետո երկրորդ թագավորն էր Իսրայելի, բայց այն թագավոր է եղավ Դավիթը, որ ինչ ասեմ, իր թագավորությունը հասցրեց իր պարկի մեծությանը Իսրայելի։ Ըստ երևույթին Իսրայելի ժողովուրդը ազգ դառավ Դավթի օրոք։ Եվ ուրեմն Դավիթը մեծ թագավոր էր։ Եվ ուրեմն, եթե հրյաները ասում էին Դավթի որդի, հասկանում են, որ մեկը պիտի գա, Դավթի որդին իր նման հզոր պիտի լինի, մարմնական իմաստով, այսինքն իրենք սպասում էին իրենց դարաշրջանի մեջ հարուստ, փառավոր, զորավոր մի թագավորի, որ պիտի գար և հրյաներին վրա պիտի թագավորեր, պիտի ազատեր, ուրեմն հռոմեացիների գերությունից, և ինքը պիտի դառնար իրենց թագավորը այս աշխարհի վրա։ Բայց Մատթեոսը, Հովհանես Ոսկեմիրանն ասում է, երբ որ ասում է Դավթի որդի և ներկայացնում է այս Հիսուսին, և հետո ասում է Աբրահամի որդի, ուրեմն ինքը կարծես հակադրում է այս երկուսը, փառավոր, ձերը սպասած, փառավոր, զորավոր, չգիտեմ ուժով թագավորին, այս Հիսուսի հետ, որը եկել է, ծնվել է որտեղ, եկել և ծնվել է Մսուրի մեջ, աղքատիկ մի վիճակի մեջ, ուրեմն ինքը հակադրում է կարծես այս Հիսուսին, այս ասելով։ Բայց մի ուրիշ տեսանկյունի և ուրիշ բացատրություն է կա, Դավթի որդի ասում, Դավթի որ որդին, Դավիթը մի քանի որդիներ ուներ, գիտեք, Սողոմոնը կար, չէ, Ուրիայի կնոջից, ուրեմն, ուներ որդի, բայց նա այսպես ասած ամենա հայտի որդի Սողոմոնն էր, բազմաթի որդիներ ուներ, կանայք ուներ, երեք հին ունեցավ, չէ, բայց ուրեմն ասում է Սողոմոնի մասի, Սողոմոնը ով է, Սողոմոնը ինչ արեց, Սողոմոնը տաճարը շինեց։ Եվ ուրեմն երբ որ Մատթեոս Ավետարանիչը ասում է Դավթի որդի, նկատի ունի, որ Սողոմոնին
Սողոմոնի նման Հիսուս պիտի գա եւ պիտի հաստատի իր տաճարը, ոգևոր տաճարը։ Եվ այդ ոգևոր տաճարը Իսուր եկեղեցին է։ Հետո դրա կողքին ասում է Աբրահամի որդին։ Աբրահամը նույնպես ուրեմն Հագարից որդի ուներ Իսմայելին, Իսահակին ուներ Սառայից, եւ հետո ինքը որդիներ ունեցավ նաեւ Սառայի մահվանից հետո, երբ որ Քետուրայի հետ ամուսնացավ։ Ուրեմն որ որդուն նկատի ունի, երբ որ ասում է Աբրահամի որդի Հիսուսին։ Խոստումի որդին մենակ մեկն էր, Իսահակն էր։ Եվ Իսահակը ինչ էր խոստացվել Իսահակով, որ երկրքի աստղերի չափ քեզ սերունդ պիտի տամ։ Եվ ուրեմն, երբ որ Մատթեոս ավետարանի ասում է, որ Դավթի որդի և Աբրահամի որդի, նկատի ունի, որ այս խոստումի որդին էր, այս խոստումը իրագործողն էր Հիսուս Քրիստոսը, որ եկավ աշխարհ։ Սրանից հետո մենք կարդում ենք ծննդաբանություն բառը։ Ինչ է նշանակում ծննդաբանություն։ Ազգաբանությունը չի, ձեզ չի հիշեցնում հինգ կտակարանի ծննդոց հասկացությունը, ծննդոց, որտեղ ինքը կարող էր ասել ազգաբանությունը, Հիսուս Քրիստոսի ազգաբանությունը, բայց ինքը ասում է ծննդաբանությունը։ Ինչու? Որովհետև Հիսուս Քրիստոս, ով իրագործում էր այն խոստումը, որ պիտի լիներ, և Աստված նոր արարչագործություն էր անում այս աշխարհի վրա, իր եկեղեցին հաստատելով, նոր արարչագործություն, նոր մարդ էր ստեղծում, իրեն հավատացողները չպիտի մեռնեին, այն հավիտենական կյանք պիտի ունենային։ Հաջորդ հատվածը մի երկար հատված, եկեք մի մասը կարդանք, բուն ծննդաբանությունն է գալիս, թե ով ումի ծնվեց։ Ասում է Աբրահամից ծնվեց Իսահակը, Իսահակից Հակոբը, Հակոբից Հուդան և նրա եղբայրները, Հուդայից և Թամարից ծնվեցին Փարեսն ու Զարան, Փարեսից Եզրոնը, Եզրոնից Արամը, Արամից ծնվեց Ամինադաբը, Ամինադաբից Նահասոնը, Նահասոնից Սաղմոնը, Սաղմոնից և Ռահաբից ծնվեց Բոսը, Բոսից և Հրութից Օբեդը, Օբեդից Հեսեն, Հեսեն ծնվեց Դավիթ արքան։ Ուրեմն, եւ այսպես, երբ որ նայում ենք մինչև 17-րդ համարը, այսպես սերունդներ է թվարկում Մատթեոս ավետարանիչը։ Այստեղ էլ մի քանի հարցեր կան, որ առաջանում են։ Ինչու է օրինակի համար Մատթեոս ավետարանիչը առաջին հերթին այս ծննդաբանության մեջ հիշատակում 4 կանանց, երբ որ կանանց ընդհանրապես ծննդաբանության մեջ հիշատակելը ընդունված չի, ուրեմն 4 կանանց է հիշատակում, այս 4 կանանցից երկու գրեթե բոլորը գտնվել են սեռական անհավատարմության կամ այսպես մեղքի մեջ, այսինքն այդ իմաստով սրբություն չեն ունեցել, կամ եղել են օտարազգի, օրինակամարդ համարը հիշատակում է։ Ինչու են հիշատակում ուրեմն այս կանայք, որ այսպես բարդ ճակատագիր են ունեցել այս իմաստով, մինչդեռ չի հիշատակում օրինակ Սառան, որ սուրբ էր, Աննան և այլն, չեն հիշատակում, ինչի համար, բայց հիշատակում են այս 4 կանայք, շատ հետաքրքիր է։ Առաջին հարցը սա է ուրեմն, երկրորդը ինչու է ուրեմն Մատթեոս ավետարանիչը այս ազգաբանության մեջ 3 մասի բաժանում Հիսուսի ուրեմն այդ ծննդաբանությունը, որ շուտ գալիս է, և այդ 3 մասերի ամեն մեկը 14 սերունդ, մինչև ուրեմն Հիսուսի ծնունդը, 14 սերունդ նահապետների շրջանից մինչև Դավիթ թագավոր, Դավիթ թագավորից մինչև Գերություն, և Գերությունից հետո մինչև Հիսուս, 14 սերունդ։ Ընդ որում, երբ որ վերջինը կարդում ենք, 13 անուն ենք գտնում, ինքն ասում է 14 սերունդ, բայց 13 անուն ենք գտնում, ինչի այդպես։ Ուրեմն այս հարցերին փորձենք պատասխանել։ Ուրեմն ինչու են հիշատակում այս կանայք։ Նախ եկեք ուրեմն հիշենք այդ կանանց, Ռահաբը, որ Երիքովից բորնիկ գիներ, հիշում եք, օգնեց և ասենք իրեն վերջը Իսրայելի ժողովրդին օգնեց Երիքով մտնել,
այն լրտեսները, որ եկել էին ազատեց։ Երկրորդը հռութը, սա էլ իսրայելի ժողովուրդը չէր, մովաբացի էր։ Ուրիայի կինը, որ ուրեմն դեռ ամուսնու կենդանության օրոք ուրեմն շնացավ Դավիթ թագավորի հետ, եւ Սողոմոնի ուրեմն մայրն է, եւ չորրորդը ով է Թամարն էր, այո, Թամարը, որ ասեցի սկզբից, Թամարն էլ արյունախառնություն ունեցավ, որտեղ Սկեսարի հետ ուրեմն քնեց։ Տեսեք, այսպիսի կանայք եւ հիշատակված են Հիսուսի ծննդաբարության ազգի մեջ։ Ինչու՞ Մատթեոս ավետարանի չի ուզում ասել, որ տեսեք, նախացուց է տալիս, որ Աստծո խոսն է սա, որտեղ եթե հրեաները ուզենային մենակ իրանց համար գրել, սուր-սուր բաներ կգրեին, լավ բաներ, միայն լավը քիշեին, բայց հանկարծ սա ցույց է տալիս, որ այս գիրքը մենակ հրեաներինը չի, հա, եւ հրեաները մենակ բուժ բաներ չեն, որ իրենց մասին գրել են, այլ այս թերությունները կա, բայց ինչու կա, որովհետեւ ուզում ասել, որ Հիսուսի այն սերնդի ուրեմն նախնիները, մարմնի կողմից Հիսուսի նախնիները, այնքան էլ այդ ագը, որտեղից հիշում էր, պայծառ չէ, որտեղից ինքը ծնվել է, այդ ջուրը, որ եկել է, պղտորվել է, եւ եթե Աստված չի խորշում ծնվել այսպիսի ցեղից, այսպիսի գերդաստանից, ինքը չի խորշում նաեւ մեզանից, մենք էլ մեղքերի մեջ ենք։ Եթե մեր կյանքերն այն, մենք էլ պղդորված ենք, մենք Աստծո որդիներ ենք, չէ՞, եւ կորցրել ենք մեր մեղքերի պատճառով Աստծո որդի լինելու շնորը, բայց այնուամենայնիվ Աստված մեզանից չի խորշում եւ գալիս է մեր փրկության համար, որպեսզի ծնվի եւ խաչի հետ։ Ուրեմն սրա համար են հիշատակում ես կանայք։ Եվ երկրորդ հերթին, ինչու 14-14 սերունդ։ Առաջին հերթին ես հարցը 14-14 սերունդ, ուրեմն ասեցի, մեկը ինչ է, նահապետների շրջաներ, մյուսը թագավորական շրջաներ, եւ մյուսը ինչ էր, այսպես ասած, մոտավորապես հիմիկվա մեր վիճակը, երբ որ կարող է երկիշխանություն լինել, պարլամենտ, նախագահ եւ այլն, այսինքն քաղաքական պլյուրալիզմի այսպես ժամանակահատվածը։ Ուրեմն Սանով ուզում է ասել Մատթեոսը, որ ձեր փրկությունը, որ Հիսուսով է, կապված չի քաղաքական իրավիճակից։ Մեղք գործում էին եւ նահապետների շրջանում, այդ կանաց տեսնում են, մեղք գործում էին եւ թագավորների շրջանում, մեղք գործում են եւ հիմա։ Հետեւաբար փրկությունը Քրիստոսից է եւ ոչ թե քաղաքական իրավիճակից։ Հիմա անդրադառնանք, թե ինչու 14 սերունդներ է հիշատակում եւ վերջում 13 է։ Երբ որ վերջինը կարդում ենք, եկեք այդ վերջին հատվածը կարդանք, ասում է, ինչ ասում, Հագոբից ծնվեց Հովսեփը Մարիամի ամուսինը, որի հետ նշանած էր գույս Մարիամը, որի ծնվեց Հիսուսը, որն անվանվեց Քրիստոս։ Ուրեմն եկեղեցու հայրերը երկու բան են բացատրում, ասում են, որ այստեղ առաջինը այսպես են բացատրում, այստեղ 13 անուն ա Բաբելոնի գերությունից հետո, ասում են, որ 14-րդը հենց ինքը Հիսուսն էր, ինքը եղավ լրում է սերունդների եւ ինքը Հիսուսն էր, դրա համար 14-րդը Հիսուսի անունն է, իր սերունդը։ Ոմանք էլ ասում են, որ Մարիամն է այս ծննդաբանության մեջ դրվում, որ 14 եղավ, որտեղ ասում են, այստեղ նշանված է, նշանված էր ընդամենը, ոչ թե իրենից ծնվեցի, իրենցից ծնվեց Հիսուսը, ինչպես որ վերևը կարդում ենք, ասենք Հռութից եւ ուրեմն Սաղմոնից ծնվեց ինչ-որ մեկը։
Ուրեմն 14 սերունդը, 14-րդ սերունդը նաև որոշ եկեղեցու հայրեր ասում են, որ դա Մարիամն է։ Հիշում եք 5 տարգարանի հենց առաջի գրքի մեջ, ծննդոցի առաջի այդ անեցքի բանի պատմությունը, որ կա, ինչ ասում է, կնոջ սերունդը պիտի ջախջախի հոցի գրքում։ Կնոջ սերունդը եղավ Հիսուսը։ Ուրեմն 17-րդ համարում ավարտվում է ծննդոբանությունը և սկսվում է բուն պատմությունը, որտեղ կարդում ենք 18-րդ համարից։ Հիսուս Քրիստոսի ծնունդ այսպես եղավ. Նրա մայրը Մարիամը նշանածն էր Հոսեփի հետ, նախքան նրանց մերձենալը Մարիամը հղիացավ Սուրբ Հոգուց։ Հոսեփը նրա ամուսինը, քանի որ արդար էր և չէր կամենում նրան խայտառակել, մտածեց լռելյան արձակել։ Հիմա թեև ասում է Հիսուս Քրիստոսի ծնունդ այսպես եղավ, բայց խոսում է ավետման մասին նախ եւ առաջ, ավետիսի մասին, թե ինչպես եղավ այդ ամեն ինչը։ Եվ այստեղ մի ուրիշ հարց է ցակում, դարձյալ պիտի հնչեցնեմ. ինչու Հիսուսը պետք է ծնվեր Մարիամից, որը նշանված էր։ Ինչու օրինակ մի կույսից չծնվեց Հիսուսը, որը նշանված չէր։ Հենց ինչա գրած նշանածներ եւ ինչի այդպես եղավ իրականության մեջ։ Չէ՞ որ Աստված կարար այդ նշանածն է չներ։ Ուրեմն մի քանի պատճառներ կա։ Առաջին հերթին մենք պիտի իմանանք, որ մեր ավանդությունն ասում է, որ Հովսեփը, երբ որ Մարիամին իր խնամակալությանը վերցրեց, ինքը երիտասարդ չէր, ինչպես որ այսօր շատ հաճախ այս ժամանակակից ֆիլմերի մեջ պիտի տեսնենք, երիտասարդ տղա էր Հովսեփը, չէ՞։ Իսուս Մարիամին վերցրեց իր գնության եւ այլ նշանվեց իր այդպես չէր։ Եվ որ ինքը տարիքով էր իրապես, տեսնում ենք նաեւ այն բանից, որ երբ որ Հիսուսը արդեն սկսում է քարոզել 30 տարեկանում, այլևս ինքը չկար, մահացած էր Հովսեփը։ Բայց ինչու ուրեմն նշանած պիտի լիներ, պատճառը հետեւյալն էր։ Ուրեմն ասում եմ, որ եթե ինքը նախ լիներ ծեր երիտասարդ անձնավորություն, կմոդենար իր կնոջ, բայց երբ որ ինքը մեծահասակ մարդ էր, ինքը ընդամենը իր խնամակալությանը պիտի առներ Մարիամին։ Հետո երբ որ մեկը նշանված չի լինում, հետևից տարբեր տղամարդիկ կարող են ընկնել, չէ՞։ Բայց եթե մեկը նշանված է լինում, այդ նշանը հստակ է լինում, իմանում են ով է, այլևս երիտասարդները չէին փորձի Մարիամին մոդենալ, խնամախոսներ չէին կա Մարիամի համար։ Եվ դրա համար ուրեմն, որպեսի Սուրբ Գույսը իր այդ ուսուցիչան մեջ մնար, պետք էր, որ ինքը նշանված լիներ։ Կարողացա այս կանը բացատրել։ Ուրեմն, եւ մյուսը, գիտեք, ինքը Հովսեփը որդիներ ուներ եւ Մարիամը երևի թե իր ամենա, այսպես ասեմ, ինքը երբ որ վերցրեց իր մոտ, ասում է, դասեց ավանդությունը իր որդիների շարքի, խնամում էր պարզապես։ Ուրեմն, ահա թե ինչու նշանված պիտի լիներ։ Հովսեփի մասին շատ քիչ բան գիտենք, միայն գիտենք, որ ինքը արդար էր, ոնց որ այսօր ասում է։ Ասում է, արդար մի մարդ լինելով, երբ որ իմացավ, որ այսպես է եղել և հղի է իր նշանածը Մարիամը, ուզեց լռելյան հարցակել։ Ինչ արդարության մասին է խոսքը։ Չէ՞ որ 5 տագարինի արդարությունը, օրինակի համար, ուրիշ բաներ ասում։ Ասում է, եթե մեկը հղիացած գտնվի, արդար է, որ ամուսինը, նշանածը կամ ամուսինը, ասեմ, որ նշանածը հրյաների մոտ արդեն ամուսին էր համարվում, այսպես ասեմ, արդեն ամուսինն էր։ Մենք էլ մի քիչ այդ գիտակցությունը ունենք թերևս, բայց ասենք իրենց մոտ ավելի շուտ իր կինն էր համարվում այնպես։ Եվ ուրեմն, ասում է, եթե նշանածը կամ կինը մինչև իր այդ ամուսնությունը գնալը հղի գտնվի, արդարությունը պահանջում էր, որ Հովսեփը պիտի վերցներ 5 տագարանի արդարությունը, պիտի տաներ քաղաքի դռների մոտը, պիտի հայտարարեր, որ այս անձնավորությունը հղի է գտնվել, և պիտի իրեն քարկոծեն։ Սա էր արդարությունը 5 տագարանի։ Եկեղեցու հայրերը և Հովհաննես Քեպերանը ասում է, որ այդպիսին չի նոր կտագարանի արդարությունը։ նոր կտագարանի արդարության մեջ նաև ողորմածություն կա։
Եվ ուրեմն Հոսեփը ասում է, թեև դեռևս Հիսուս չէր ծնվել եւ նոր կտաղանի քարոզությունը չէր եղել, բայց Հոսեփը այս արդարության ճառագայթումի լույսի տակ էր եւ ինքը արդարություն համարեց չվնասել։ Գուցե այդ ժամանակ ես չգիտեմ, չէին քարգոցում դեռևս, որ դաթարել էր այդ ծովորությունը ասի, բայց այն ամենայնիվ ինքը նախընտրեց լռելյան արցակել, ուղղակի թողել, որ ինքը քնա եւ չսպանվի Մարիամը։ Բայց տեսնենք, թե եւ ինչ նա այս մասին էր մտածում, ահա տիրոջ հրեշտակը երազի մեջ երևաց նրան եւ ասաց. Ինչու Մարիամը չգնաց եւ չհայտնեց, որ ինքը հղի է։ Այն սկզբի չէ, եղել էր այդ դեպքը, կարող գնալ եւ հայտնել։ Բայց թերևս այստեղ ասում են նրա եկեղեցու հայրերը, որ այսպիսի բան երբեք տեղի չէր ունեցել, որ կույսը հղիանար եւ Հոսեփը չպիտի հավատար։ Որևէ մեկը չպիտի հավատար։ Դրա համար այն ինչ որ Աստված էր անում, Աստվածը պիտի հայտի դարձներ։ Աստված ինքը պիտի հայտներ, որպեսզի մարդը այդ հրաշքը տեսնելով հավատար։ Եվ դրա համար ասում է իր հրեշտակին ուղարկեց, որը եկավ եւ Հոսեփին հայտնեց դրա մասին, ասելու Հոսեփ Դավթի որդի, մի վախեցիր քեզ մոտ վերցնել Մարիամին քո կնոջը, որովհետև նրա մեջ ծնունդ առածը Սուրբ Հոգուց է, նա մի որդի պիտի ծնի եւ նրա անունը Հիսուս պիտի դնես, որովհետև նա իր ժողովրդին պիտի փրկի իր մերքերից։ Ուրեմն այստեղ շատ հետաքրքիր մի բան կա, ասում է, որ Սուրբ Հոգուց է ծնունդը, որդի պիտի ծնես եւ նրա անունը Հիսուս պիտի դնես, նա պիտի փրկի իր ժողովրդին իր մեղքերից։ Ինչ է նշանակում իր ժողովուրդ։ Ուրեմն իր ժողովուրդը կամ Աստծո ժողովուրդը, եկեղեցու հայրերն ասում են, բոլոր նրանք են, ովքեր որ տիրոջ առաջ կոտրված սրձով գալիս են եւ ընկնում են, իրենք են որ կարող են փրկվել։ Ոչ թե ինչ որ մի ազգ առանձնացած կամ ինչ որ անատներ, որ Աստված իր մտքի նախախնամությամբ ուրեմն մտածում է, որ պիտի փրկվեն եւ փրկված են իրենք, այլ նրանք, ովքեր որ իրեն ընդունում են իբրև Տեր, իրենք իր ժողովուրդն են։ Եվ այս ամենը եղավ, որպեսզի իրականանա տիրոջ կողմից Եսայի մարգարեի միջոցով ասված. ահա կույսը պիտի հղիանա եւ որդի պիտի ծնի եւ նրա անունը կոչեն Էմմանուել, որ նշանակում է Աստված մեզ հետ։ Ուրեմն այս ամենը նաև կանխորոշվել էր, ասվել էր շատ տարիներ առաջ, որ կույսից պիտի ծնվի, որ անուն է Հիսուս կամ Էմմանուել պիտի դնեն, որ նշանակում է Աստված մեզ։ Այս պատմությունը թերևս դուք լսել եք, որ մենք յառընդ առաջի տոնի առիթով ենք միշտ խոսում սրա մասին, ուրեմն Սիմեոն ծերունու մասին, ով որ թարգմանիչն էր այն 70 ռաբիներից, որոնք թարգմանում էին Սուրբ Գիրքը հունարենի Ալեքսանդրիայի գրադարանի համար, եւ ինքը երբ որ հասավ այդտեղ, որտեղ որ գրված էր Եսայի մարգարեի, ուրեմն 7-14-րդ համարդ է, որ կույսը պիտի հղիանա, ինքը չէր ուզում գրել, բայց Աստված հրաշքով ուրեմն իրեն մինչ բերեց, հետո ոսկե տարերով գրված կդավ այդ համարը։ Եվ ահա այս մարգարեությունը, որ մեր փրկության համար էր, իրագործվում էր ուրեմն Հիսուս Մանուկի ծննդյան։ Հովսեփը քնից արթնանալով արեց այնպես, ինչպես տիրոջ հրեշտակը հրամայել էր իրեն, եւ իր մոտ առավ իր կնոջը, բայց նա նրա հետ չհարաբերվեց, մինչեւ Մարիամը ծնեց իր անդրանիկ որդուն, որի անունը դրվեց Հիսուս։ Ուրեմն այստեղ էլ, այս հատվածի մեջ էլ մի հետաքրքիր բան կա, ասում է, նրա հետ չհարաբերվեց։ Գիտեք, Հիսուս, ես նոր մի քիչ ասացի, ինքը ծեր մարդու, Հոսեփը ծեր մարդ էր, սա չի նշանակում, որ ծնվելուց հետո հարաբերվեց։ Մարգարեն ասում է, կնքված նամակը տվեցին գրագետ մարդու, վերցրեց եւ չկարդաց Եսայի մարգարեն։ Եվ այս մեկնության մեջ հայրեր ասում են, կնքված նամակը Մարիամն էր, գրագետ մարդը, որ զավակներ ուներ, Հովսեփն էր,
որտեղ Հոսեփը ամուսնացած էր եղել մինչև ուրեմն Մարիամին իր մոտ առնելը, եւ իր կինը մահացած էր, եւ ինքը որդիներ ուներ, 7 որդիներ ուներ, եւ այդ որդիների մասին է, որ ասվում է Սուրբ գրքի մեջ, ավետարանի մեջ, որ Հիսուսի մայրը եւ եղբայրները եկան իր մոտ. Ուրեմն Հոսեփ աստվածահոր արդարի որդիներն էին դրանք. Դժվար թե ասո ես հրաշալի մարմնացումը հրեշտակի կողմից ավետիսը առած անձնավորությունը հետո սրբությամբ չվարվեր այդ անձնավորության հետ, որ Մարիամն էր։ Ուրեմն ինքը չմոտեցավ, մինչև որ ծնեց իր Անդրանիկ որդին։ Եվ շատ հաճախ Անդրանիկ ասելով, երբ որ ասում են Անդրանիկ, աղանդավորներ կամ ոմանք ասում են, տեսեք, ուրեմն Մարիամը ուրիշ որդին է, եղբայրներ էլ ուներ։ Եթե ասում են Անդրանիկ, ուրեմն երկրորդն է պիտի լինի, բայց այդպես չի, որտեվ կարող է մեկը ծնել մեկին, և առաջին որդին է կոչվում Անդրանիկ, և մահանալ, դա չի նշանակում, որ երկրորդը կարող է ունենալ։ Կամ ասում է, չհարաբերվեց մինչև Մարիամը ծնեց, այս մինչևն էր շատ հետաքրքիր է։ Հիսուս Քրիստոս օրինակի համար ասում է, ուրեմն դրանից հետո աղանդավորներ կան, որ Մարիամի սրբությունը չեն ուզում ընդունեն, ասում են, ուրեմն դրանից հետո մոտեցել է, բայց այդ մինչևն է չի նշանակում, որ դրանից հետո մոտեցել է Մարիամի, որովհետև օրինակ Հիսուս ասում է, ես ձեզ հետ եմ մինչև աշխարհի վերջը, ավետարանի վերջի համարներն են, չէ՞, ես ձեզ հետ եմ մինչև աշխարհի վաղճան վերջը, դա չի նշանակում, որ դրանից հետո Աստված մեր հետ չի, մինչևը պարզապես շեշտում է, որ չէ, մոտեցավ, իսպար չմոտեցավ, և նրա անունը դրեց Հիսուս, ով դրեց, Հովսեփը դրեց, երբ որ հայրը որևէ մեկին անուն է դնում, սանով ամեն ինչ լեգիտիմ է դառնում, այլս ամեն կասկած փառատվում է, և երբ որ անուն դրեց, սանով Հիսուսին իր խնամակալությունը հայտնեց, և նաև սրբությունը շեշտեց Մարիամի, որ իր մեջ ծնված ոչ թե շնության արդյունք է, այլ Սուրբ Հոգու ծնունդ է, ինքը ընդունեց իբրև հայր, որտեղ անուն դրեց, Հիսուս անուն, որը ինչ էր նշանակում, Յեհուշուա, կամ ինչպես մենք ասեցինք ավելի հին ձևով, Եհովա, որ նշանակում է Եհովա, Հիսուս այն մեծ Աստվածն է, որի մասին ասում է, ով ինձ տեսավ, հորը տեսավ, այսպես ավարտվում է ուրեմն առաջի գլուխը, հուսամ, որ կարողացա ինչ-որ բան ձեզ ուրեմն հասցնել, մեկնություն, բացադրություն, եթե Աստված կյանք տա, մյուս շաբաթ օրը երկրորդ գլուխը շարունակ